Իրանը ընդամենը շաբաթների ընթացքում ունակ է արտադրելու այնքան միջուկային նյութ, որը կբավարարի մեկ մարտագլխիկ ստեղծելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններն այս եզրահանգման են եկել տարատեսակ հետազոտական կենտրոնների փորձագետների եզրակացության հիման վրա։ Հաշվի առնելով միջուկային ոլորտում Իրանի առաջընթացի արագությունը, ընդամենը մի քանի շաբաթ ունենք համաձայնության հասնելու համար, ասել է ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնյաներից։ Ամերիկացի պաշտոնյան, որը ցանկացել է անանուն մնալ, միջազգային լրատվամիջոցներին ասել է, Իրանի հետ միջուկային ծրագրի հարցում համաձայնության հասնելու համար մնացել է ընդամենը մի քանի շաբաթ, որից հետո բանակցություններին վերադարձ այլևս հնարավոր չի լինի։ Չէ, սա արհեստական սպառնալի կամ վերջնագիր չէ, իրանցիները վաղուց գիտեն, որ մենք մոտենում ենք վերջին պահին, որից հետո այլևս չեն կարողանա վերադառնալ միջուկային գործարքին, քանի որ այդ դեպքում այդ համաձայնագիրը չի ունենա այն արժեքը, որի շուրջ պայմանավորվել էինք, հավելել է նա։ Ամերիկացի անանուն պաշտոնյան նաև ընդգծել է, որ Վիեննայի բանակցությունների վերջին փուլն ամենալարվածն էր այն բոլոր բանակցություններից, որ երբևէ ունեցել էին։ Մենք առաջընթաց ենք գրանցել տարաձայնությունները նվազեցնել և դրանք բոլոր կողմերի հիմնական առաջնահերթություններով սահմանափակելու հարցում, այնպես որ հիմա քաղաքական որոշումների ժամանակն է, ասել է նա։ Ամերիկացի պաշտոնյան նաև հավելել է, որ պաշտոնական Վաշինգտոնը շարունակում է բանակցությունների սեղանի շուրջ Իրանի վրա ճնշում գործադրելու իր քաղաքականությունը։ Նա հաստատել է Իրանի հետ ուղիղ երկխոսության Վաշինգտոնի ցանկությունը, պնդելով, որ սահմանափակ ժամանակի պայմաններում ուղիղ երկխոսությունը շատ օգտակար կլինի բանակցային գործընթացի համար։ Իրանից էլ արձագանքել են, հայտարարելով, որ չնայած ճնշումներին և սպառնալիքներին, Իրանը հետ չի կանգնելու իր օրինական պահանջներից, այդ թվում պատժամիջոցների վերացում, տուգման մեխանիզմներ, երաշխիքներ և 2231 բանաձևով նախատեսված մեխանիզմները չարաշահելու անթույլատրելիություն։ Պաշտոնական Թեհրանը պնդում է, որ Իրանի նպատակն է բարելավել երկրի արդյունաբերական և արտադրական կարիքները և որ միջուկային ամբողջ գործնեությունն իրականացվում է ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության կանոնադրության շրջանակում։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների 8-րդ փուլը մեկնարկել էր հունվարի 3-ին Վիեննայում։